Hannen Horst, je Wort von euch von Gefunster Po. Amen. Երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, ուրբաթ, մեր եկեղեցում պահքի նման մի բան է, որ ամբողջ աշխարհի եկեղեցիներում գոյություն չունի. Կոչվում է առաջավորած պահք, կամ հայերեն ասած առաջինների պահած պահքը. Ես շատ կարևոր բան է մեր համար, ես ուզում եմ, որպեսի այս պահքի մասին ընդհանրապես և այս մասնավոր պահքի մասին խոսենք. Առաջ ուրբաթորն է լայղ է, բայց այս անգամ ուրբաթորը տյառընդ առաջ է, հա, տրանդեզ է, և ուրեմն այս հետաքրքիր բան է, այս չորս օրը եկեղեցին ավետարան չի կարդում. Ընդհանրապես կարողայելի չկարդան, օրինակ 1926 թվից ԵՍԿՕՄ հատուկ որոշում են ընդունել, որ ոչ շաբաթ կիրակի օրը ժամերգություն բան կարող են չանել, այսինքն բայց չեն կարդում, բայց այս անգամ ասում է այդ օրերը չկարդակ, ի՞նչ ա եղել, որպեսզի այս հարցին մենք կարողանանք հստակ պատասխան տանք, հիշենք, թե երեկվա օրը ինչ օր էր, շատ հետաքրքիր օր էր. Երեկ շաբաթ էր, եկեղեցին տոնում է մի անսովոր օր. Սուրբ Գրիգոր Լուսավորչի որդիների և թոռների օրը, հիշատակի օրը, Արիստակես, Վրթանես, Հուսկան, Գրիգորիս, Դանիել. Ամբողջ աշխարհում հին եկեղեցիների մեջ երբեք չկա, որ ինչ-որ մի հատ սրբի երեխեքի թոռների տոնը տոնեն, այնպես բան չկա, և ես ուզում եմ ես կարճ վերհուշը անեմ և անցնենք առաջ. Նախանցյալ օրը ինձ մեկը շատ հետաքրքիր մի հատ հարց տվեց, ասեց, ինչ կարիք կա հատուկ ծնողներիս, պապիս, տատիս կամ նախնիներիս աղոտքի, աղոտքանել հատուկ նրանց անեծքներից ազատվելու համար, չէ որ բոլորս էլ մեղավոր ենք, այո, բոլորս մեղավոր ենք, Ադամն ու Եվան մեղ գործեցին և Աստծո փառքից պակասեցին, մենք էլ պակասած նրանց երեխեքն ենք. Բայց հարցը մի քիչ ուրիշ ձևի, ուրիշ հարթությունում կարելի է դիտել. Օրինակ, իմ հերս ոչ մեկին չի սպանել, գոնե իմ իմանալով, մասնավոր Հայաստանի թագավորին չի սպանել. Բայց Գրիգոր Լուսավորչի հերը, անակը, գնացը Հայաստանի թագավորին սպանեց. Ուրեմն այդ իր ցեղի մեջ հատուկ նզովք ավելացրեց անեծք, որից ազատվել էր պետք. Ես չեմ ուզում սենց շատ շեշտեմ, ուրեմն մեր կյանքի մեջ եթե մենք սխալներ ենք անում, որոնց համար չենք զղջում, չենք ապաշխարում, անպայման այդ սխալները անդրադառնում են մեր երեխաների կյանքում, մեր թոռների կյանքում, բայց մի հատ գաղտնիք կա, որ հնարավոր է, որ մենք կամ մեր երեխեքը հատուկ աղոտք անեն մեղական և այդ մեղքերից Աստված հատուկ ձևով, հաստատ ձևով նրանց կազատի, Տերը թող ողորմություն անի մեզ։ Եվ Լուսավորչի կյանքը մի վառ վկայություն էր այս ազատագրման, նրա երեխաները և թոռները սրբերի կարգը դասվեցին, Եվ հայ եկեղեցին 132 կարծեմ կաթողիկոսը ունեց է, 12-ը 14-ն են սուրբ, իտքան մեծ, ես 6-7 հոգին այդ սրբերի կարգն են դասվեց, եսեք ինչ մեծ
մարդիկ են եղել եւ սրանք սուրբ մարդիկ են եղել ոչ թե մենակ անց ժողովուրդը հենց այնց մեկին սուրբ չի ասում սրանց ապրած կյանքը կենթանի ավետարանն է եղել որ աստծո զորությունով եւ ողորմությունով ապրել են ուրեմն նախնի եկեղեցին քարոզ է արել շատ հետաքրքիր քարոզ եւ Es առաջավորած պահքն է դրել։ Ընդհանրապես պահքը ինչի ենք պահում։ Ես չեմ ուզում ասեմ, շատ տեսակներ կա, վարիանտներ կա, որի համար պահք ենք պահում։ Ամենահիմնականները եւ այսօր մի քանի բանի համար պետք է շեշտենք, ամենահիմնականներից մեկը սա է, որ Հիսուսն ասեց պահք պահեք։ Հիշում եք, որ այդ դիվահարին բերեցին աշակերտները չկարողացան օգտակար լինել։ Աշակերտներն ասեցին, բա այս ինչի դու հանեցիր, մենք չկարացանք հանենք։ Ինչից ելնելով աշակերտները տենց բան ասին, որովհետև Հիսուսն ասել է, ինձ հավատացողները ավելի մեծ գործեր կանեն, քան մենք, չէ՞։ Հիմա այս մարդիկ չեն կարում, դևին նա գոռում-ճոմում են, դևը իր համար քեֆ էր անում։ Այսինքն ինչ որ բան կա եւ Հիսուսն ասեց այսպիսի ուրիշ ձևի դուրս չի գալի եթե ոչ ծոմով եւ աղոթքով ուրեմն բարդությունների առջեւ շատ մեծ ծանր իրավիճակների առջեւ կանգնելուց մենք պարտավոր ենք ծոմապահությամբ եւ աղոթք մատուցել Աստծոն մեր փրկության համար Հաջորդը, որ ես ուսում էի ասել, այս առաջավորած պահքի մասին բարդույթների համախումբն է։ Առաջ, երբ որ առաջավորած նախնիների կամ պահք են պահել, մեր ժողովուրդը հետևյալ մտածողությունն է ունեցել եւ եկեղեցին։ Եկեք ամբողջ ազգով պահք պահենք դևերի զորությունից, սատանայի իշխանությունից, ամեն տեսակ պղծություններից, ամեն տեսակ Այս աշխարհի բերած անմաքրություններից մենք ազատվենք։ Սա շատ կարևոր բան է։ Այսօր մենք համազգային այդպես պահքի կոչեր կարող ենք անել այս փոքր թվով մարդկանց, բայց ոչ ամբողջ ազգի համար։ Ես չեմ ուզում, որ մենք սրանից եզրակացնենք, որ մենք ազգովի քրիստոնյա չենք, բայց մենք կարող ենք ուրիշ բան եզրակացնել, որ մենք ազգովի Քրիստոնեական կյանքից ընկած մարդիկ ենք։ Արդեն պահքի մասին մի երկու բան եմ ասեմ, որ այսօրվա ընթերցումը քննենք, որ շատ ավելի կարևոր է։ Պահքի հարցը շատ լուրջ հարց է մեր կյանքի մեջ։ Առաջի պահքը ուղղակի արգելք էր։ Եթե մի պարտեզի մեջ բոլոր ծառերից Բոլոր պատուհներից համարցակ կարող ես ուտել, բայց բարի ու չարի գիտության ծառից պիտի չուտես։ Մենք էլ երբեմն երեխաներին ասում ենք, առաջին չէին ասում, ասում են, «Ես շտեպսելին ձեր չտարս, երեխեքը վախում ձեր չէին տալի»։ Հիմա ասում ես ձեր մի ուշքն ու միտքը է շտեպսելն։ Շատ Չգիտեմ, մենք ենք սխալ դաստիարակում, թե մեր երեխեքն են անիմաստ գործերով զբաղվում, թե որոշ ազատություն ենք տվել, բայց այդ ազատությունը մեղքին ավելի ծառայող մի բան է, եւ Ադամն ու Եվան ամբողջովին կենտրոնացան այդ արգելված պտուղի վրա, որովհետեւ չարի դրդումը կար։ Ուրեմն առաջավորած պահքի բուն էությունը ինչ էր, որպեսի մեզ հերացներ դիվային ներգործումներից եւ ամեն քրիստոնյա այսօր հայ եկեղեցին մեզ ազատություն է տվել պահքի հարցում։ Օրինակ պահքի մի տեսակ ասեմ։ Օրինակ պահքը, որ ես չասեմ, եսի ուտում եմ, ենի չեմ ուտում, ինչ դնեն առաջս հայերեն ասած ուտեմ, հա՞, այն լավ բառ կա, ինչա։ զղկծվեմ սուսուփուս ես էլա պահքի տեսակ երբ որ ես իմ ախորժակով չէ ապա ուրիշի առաջադրությամբ եմ ես ուտում սա պահքի տեսակա կամ ժողովրդի մեջ շատ ընդունված է որ ինչ որ ինքը սիրում է այդ պահքի օրերին չուտի
Մսի եւ յուղի արգելքը արդեն ցաղս գիտենք, ազգովի այդ գործի մեջ պահքենք։ Բայց հարցը ուրիշ մի կողմ ունի, տեսեք ինչ ասում եկեղեցին այս պահքերի մասին։ Շատ հետաքրքիր բան ասում։ Այսօր կարդում եմ, մենք էլ ընթերցենք, հա՞, Եսայի մարգարեությունը, 63-րդ գլուխ։ Ես ճիշտ ասած, նենց աստվեցի, երբ որ օրվա ճաշու ընթերցումը տեսա, որտեվ կարծես թե պահքի հետ հեչ կապ չունի, որտեվ մեծ պահքից առաջ եկեղեցին հորդորներ ունի ուտելու, խմելու, չուտելու, չխմելու կամ տարբեր տեսակ իրար դատելու, իրար դատաստան անելու մասին, բայց ես տարօրինակ մի բան էր ասում։ Կարդամ, լսեք, 63-րդ գլուխ 7-ից 9 համարները, հանուն հոր և որդվոյև հոգվույն սրբու ամեն։ Տիրոջ գթասիրությունն ու տիրոջ փառաբանությունները պիտի հիշեմ, այն ամենի համար, որ Տերը շնորեց մեզ, մեծ բարիքների համար, որոնք իր ողորմությամբ գթառած սիրով Իսրայելի տան համար կատարեց, քանի որ ասաց, արդարև նրանք իմ ժողովուրդն են, զավակներ, որոնք չեն ստում, և նրանց փրկիչը դարձավ, նրանց բոլոր տառապանքներով տառապում էր, և նրա ներկայության հրեշտակը ազատեց նրանց, իր սիրով և գթությամբ փրկեց նրանց բոլոր հին օրերում, նրանց կրելով տարավ, բայց նրանք ապստամբեցին և այլն։ Որ մի քանի օրհնության խոսքեր, ողորմության, գթության խոսքեր կուզեի այսօրվա պատգամից առանձնացնել, որպեսզի մենք հիշենք, թե հիմնական պահքի ժամանակ մենք ինչ պիտի անենք։ Պահպահողը չի կարա հենց նես պահպահի, պետք է կլնի ուտում եմ և չեմ ուտում, կոչվում է այսօր բժշկության մեջ հիգենիկ պահք։ Բժիշկը գնում, ասում է, էս բաները չուտես 3 ամիս, հետո կգաս անալիզ կանենք, սա բժշկական պահքը։ Ասում է, նայ, եթե ուտես, չգաս, ես ինձ պտի լսես։ Իմ հորեղբոր տղան շատ ծանր հիվանդ էր, շատ կիսամեռ, սրտի հետ կապված շատ ծանր հիվանդ էր, դսրանք այդ պատերազմի սերունդներին, բոլորը ծխում էին։ Բժիշկն ասեց, շատ հարուստ էր, որ ասում եմ, շատ պատկերացրեք, շատ, շատ։ Ուրեմն բժիշկն ասեց, էլ մոտս չգաս, գնավ որոշում արա, քեզ մի շաբաթ ժամանակ, եթե պտի ծխես, ես քո բժիշկը չեմ, գնա բժիշկ ճարի, շատ էլ մեծ բժիշկ ասեց, բժիշկ ջան, այսքան փող եմ տալի, ասես չենք խոսում, վերջ։ Ու ես տղեն 10 քանի տարի պապիրոսը սենց ծխում էր, դողդողացնելով, բանը շարժումներ էր անում, բայց թարգեց, առողջությունը երևի ծանր էր։ Սա կոչվում է բժշկական կամ հիգենիկ պահեցողություն, բայց քրիստոնյան, երբ որ պահք է պահում, չի կարա 2, 3, 4 բանի համար պահք պահի, միշտ մի բանի համար են պահել։ Առաջ առաջավորած պահքը, որ պահել են ժողովուրդը, միշտ մի բանի համար են պահել, ազգը դարձի գա, Աստծոն մոտենա, ծուռումուր ճամփեքից հեռանա և Քրիստոսի փառքը վայելի։ Ուրեմն այս բանը շատ կարևոր է պահքի մեջ, որ հստակ նպատակասլացությամբ արվի մեր ուտելու չուտելու հարցը։ Տեսեք, պահքի մեջ եկեղեցին մեզ առաջարկում է մի հետաքրքիր բան, հիշեք, ասում է տիրոջ, գթասրտությունը, ողորմությունը, միչ հետաքրքիր բան է։ Մարդիկ, ամեն մեկս մեր կյանքի պատմությունը գիտենք, ուրիշներինը չգիտենք, և երբ որ մեր կյանքը պեղումներ ենք անում, քննում ենք, տեսնում ենք, որ Աստված եթե գթած ու ողորմած չլներ, մենք Սոդոմի պտի նմանվեինք, Գոմորի պես պիտի լինեինք, մենք պիտի այրվեինք երկնքից իշտող կրակով, բոլորս, ոչ թե մի մասը։ Սա 100% բոլորս թող իմանանք,
սա հաստատ մի բան է։ Ուրեմն պահքի մեջ հավատացյալը շատ լավ կլինի, որպեսի Աստծո գուտն ու ողորմությունը հիշի, թե ինչ գթասեր էր, համբերատար էր, ողորմած էր Աստված իր անձի նկատմամբ։ Երկրորդ, մենք պիտի հիշենք ըստ Եսայի մարգարեի տիրոջ շնորհները, Աստծո շնորհը, ի՞նչ է շնորհը։ Շնորհը մեր չվաստակած բանի համար Աստծո արած ողորմությունն է։ Ես միշտ նայում եմ կողքերս, ինչքան հարուստ մարդիկ կան, ինչքան բոյով մարդիկ կան, ինչքան առողջ մարդիկ կան, բայց Աստված մեր նման հետինները ընտրեց այս աշխարհում և Աստծո փրկության բարի լուրը մեզ տվեց, սա կոչվում է շնորհ։ Մենք միշտ պետք է այս բանի համար Աստծուն փառք տանք, օրհնենք, բարձրացնենք, փառավորենք իր Սուրբ Անունը իր տված առատ շնորհների համար։ Եվ պիտի հիշենք, որ այսօր մեր բանականությունը հլը տեղն է, այս Աստծո շնորհն է, վարկյանում կարա ինքը առնի, վարկյանում կարանք մենք գլորվենք հիվանդության անդունդը, անհատում անդունդը, բայց Աստված այս շնորհները մենք պիտի հիշենք, ու Աստծո շնորհները հիշելով մենք պիտի փառք տանք Աստծուն։ Ուրեմն ճշմարիտ ծոմապահությունը, որ Աստված բարձր է գնահատում, լրիվ ուրիշ բան է։ Ուրեմն այս շնորհների մեջ կա նաև մեր քրիստոնյա դառնալը։ Տեսեք ասում եմ, աշխարհում ասում եմ, ինչքան ձեզնից գեղեցիկ անունով մարդիկ կան, բայց Աստված մեր նման հետինները ընտրեց և դրեց այս աշխարհի մեջ, որպեսի գնանք և պտուղ տանք և Աստծո փառք տվող զավակներ լինենք։ Երրորդը, մենք ճշմարիտ ծոմապահությունը մեր միտքը բերել և Աստծո փառաբանելն է Աստծո մեզ տված բարիքների համար։ Ուրեմն ես ունեմ նպատակ, որի համար ծոմ եմ պահում, Աստծուն աղաղակում եմ մի օր կամ 5 օր կամ 10 օր կամ 40 օր, մեր ծանոթներից դրսի քրիստոնյաներից չեմ ամ տեղյակ եք, ծոմ պահեցին մինչև մեռնելը, 103 օր, 106 օր, 105 օր դիմացան, ով սենց շատ առողջ մարդիկ էին, այսինքն այս նպատակ ունի, այս մարդը նպատակ է դրել, այս նպատակը, բայց ճշմարիտ ծոմապահության ժամանակ մարդը պիտի Աստծո իրան տված բարիքների համար միշտ Աստծուն փառք տա։ Օրինակ, մի բարիք պատմեմ, որ մենք քիչ ենք փառք տալի, Աստված մեզ իր խոսքն է տվել, առաջ Հայաստանում 5-6 գյուղ մի հատ ավետարան են ունեցել, այսօր ամեն մեկի տներում կա, հլը ուզում եք իմանաք, մի քանի տեսակ կա, ես այս տեսակը չեմ հավանում, պահ, ես են մյուսն եմ սիրում, լավը, վատ չի, կարդա Աստծո խոսքը, և ես բանի համար Աստծուն քիչ ենք փառք տալի։ Ես մի հատ հետաքրքիր ձեզ բան պատմեմ, հլը Գարբաչովը պերեստրոյկեն նոր էր սկսել, հլը Սովետն էլ չէր փլվել, յուր մի հատ մարդ եկավ մեր տուն, ասում է, Համլետը դուք եք, հա, ես եմ, ասում է, մենք 1200 հատ աստվածաշունչ ենք բերել, ում ուզում ենք տանք, վախենում են վերցնեն, դուք կվերցնեք, ու ասի, ասեց ինչ դիանեք, ասի, պտի բաժանեք, մեր ժորդը հերթագրվում էր, ես 4-րդն եմ եղել, 5-րդը, որ նոր կտակարան պտի տային, երբ որ նոր կտակարան բերեց մի հատ մարդ, որպես իրանը տվեցին ջեմային, սաղ եղբարակցությունը սենց նայում էր, մեր երեցը վեր կացավ, ասես, ջեման առաջի հերթն է, իրան պատի տանք, 1200 աստվածաշունչ, ասես, բայց որ տանելուց ձեզ բռնեն, ասի, մեզ չեն կարա բռնել, ու իսկականից, ավտոբուս վարձեցինք, այդ բեռները դրեցինք, որ ապակիների դրսից չերևա, մի քանի ժոպե պատի տևեր բաժանելը։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք Աստծուն այս արած բարիքների համար փառք պդի տանք։ Այսօր ինչքան էլ մեր երկիրը դժվար լինի, ինչքան էլ ծանր լինի,
անտանելի, անիմանալի դժվարություններով ունեն մեր պայմանները, մենք պետք է Աստծուն փառք տանք, որ ինքը հավիտենական ողորմությամբ մեզ սոված ու ծարավ չի թողել փառք Աստծո։ Հաջորդը, տեսեք ինչ ասում, այդ տեղը կարդամ, շատ զորեղ բան ասում Աստված, մենք կարդալուց եւ ասում է 8-րդ տան վերջը, եւ Աստված ինքը նրանց փրկիչը դարձավ։ Նայ Աստված հրեշտակներ էր ուղարկում հին ուխտի մեջ, որ կան մարդկանց փրկեն, չէ՞, բայց հիմա ինչ ա եղե, մենք պետք է կարողանանք Աստծուն այս ծոմապահության կամ խոկման կամ մտասևերման այս ժամանակներում կարողանանք Աստծուն հիշենք, որ ինքը անձամբ եկավ ու մեր փրկիչը դարավ։ Անցյալներուն ես վատ բան եմ մտածել, ժողովուրդ, բա որ Հիսուսը հիմա գա, կա սկսի քարոզել ու հրաշքներ անել, ինչ են ասելու, գիտես, բռնելու են միլիցեքը, ասեն իրավունք չունես քարոզես, հավատացյալներն ասելու են, դու մեր եկեղեցով մկրտվել ես, չէ, ուրեմն չքարոզես, նույնն է նա, ժողովուրդ, մենք հրյաներին ինչով որ անպատվում ենք, մենք նույնն ենք անելու, եւ սրա համար այսօր Աստված ասում է, դուք ցանկացած ծոմապահության, ցանկացած ծանր դժվար հարց ձեր առջև ծառացած ժամանակ, երբ որ աղոթքի մեջ հարատևելու լինեք, միշտ հիշեք, որ անձամբ ինքը Աստված եկավ եւ ձեր փրկիչը դարավ, ոչ թե հրեշտակ ուղարկեց, ոչ թե հրեշտակապետ, հապա Քրիստոսը անձամբ հայտնվեց եւ ասեց, ես եմ, որ ձեզ պիտի փրկեմ, փառք Աստծո։ Զարմանալի մի ուրիշ բան էլ գտա այս եկեղեցու ընթերցանության մեջ, որ առաջ չէի կարող գտնել, նրանց բոլոր տառապանքներով տառապում էր, նրան ներկայության հրեշտակը ազատեց նրանց, ուրեմն երբ որ մենք տառապում ենք, բարդություններ ունենք, շատ անտանելի վիճակներում ենք, կարծես թե բարեկամները մեզ թողել են, հարազատները երես են թեքե, կարծես դժվար վիճակներից ենք անցնում, Աստված մեզ հետաքրքիր, շատ հետաքրքիր բան ասում, ասում է, ես ձեզ պատվում եմ իմ ներկայության մեջ, ի՞նչ հետաքրքիր բան է, ես պղծություն եմ գործե, վատ բան եմ արե, Աստծո շնորհքը ինձից հեռացել է, Աստծո բարկությունը վրես է, Հիսուսն ասում է, ես իմ ներկայությամբ ուզում եմ քեզ օգտակար լինեմ, ես իմ ներկայությամբ ուզում եմ, որպեսզի դու զղջաս, ապաշխարես, դարձի գաս ու բժշկվես, ես մեղավորի կործանումը չեմ ուզում, ապա ուզում եմ, որ բոլոր մարդիկ դարձի գան, փրկություն գտնեն ու բժշկվեն։ Ավելի ծանր բան ասում ես այն, չեմ անտենց ստեղից քիչ մարդիկ են, որ կռվի բանից եղած կլնեն կռվի մեջ, տնից հեռը, որ հանգարց մի բան ալնում կռվի տեղը, այնգերդ վիրավորվում է, հեսա, եսի ինչ, ենի ինչ, եկեք, բրնենք, տանենք, չկա, տենց կրակը մեն, դու պտի պախտես, ու ընգերդ վիրավորա, ինչ են անում, շալակըմ տանում ես, ընդե չեն ասում, այդ մարդը չէր մտածում, ուժ ունի, ուժ չունի, կքաշքշի սրան, հա, քաշելով էլ տանում են, շատ ծանր, ուղակի մի տեղից բռնում են, երբեմն պարանով կապում, քաշքշելով տանում են, գոնե այդ կրակի գծից կազատեն, հլը տես ինչ ասում Աստված, իր սիրով ու գթությամբ փրկեց նրանց, բոլոր հին օրերը նրանց կրելով տարավ, կրելը գիտես որնա, վրեց վերցնելը, ու Աստված այս ձևի մենք Աստված ունենք, գնացել ենք, ասեմ ինչ ենք անում, մի օր գնացի մի հատ մարդ, աղբը փորում էր, ասի գնամ խոսամ հետը,
Ասի ախպեր, ինչ ես անեմ, ասես կանգնի նայի կտինս, կանգնեցի նայեցի, տեսա բան էլ չի անեմ, քանդմա, քանդմա, ընդ ինչ պդինի, կցել են էլի մարդիկ, մի հատ երկու հատ շիշ կթավ առանցին դրեց, փորփրեմ են, ատեղ չի հարստությունը, ատեղ չի ունեցվածքը, ատեղ չի երջանկությունը, ես իրան ասի, Ասի, ըստեղները, ես խլամանոցում, կյանք չես կարա գտնես, ըստեղ մահնա, նա ինչ շենքեր են սարքե, միից, գիտեք, մարդկա 50-ատ, 100-ատ շենք ունի, երկու խարգանի, ամեն շենքը 50 միլիոն, 10 միլիոն, 20 միլիոն դոլար, ըտեղ չի կյանքը, ասեցի, դու ստեղ, շշից բացի, փչացած շշից բացի, բան չես գտնի, կյանքը երկնքի մեջ է, ասես գնա ախպեր, դու էլ այդ ձևի ապրի, հենց կյանքը սովորցրեց, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք երբեմն փորում ենք, մանենք գալի կյանքը, ոչ թե ընդեղ, որտեղ կյանքը կա, հապա ընդեղ, որտեղ ինքը կյանքը ընդհանրապես գոյություն չունի, Տերը մեզ Ես կոնկրետանալու, աստվածաշնչով մեր կյանքը շտկելու, ես պահքի, ծոմի, եթե հանգարց ուզում ենք անենք դրանց ժամանակները, մեզ անկեղծորեն իր փառքը փնտրելու շնորհքանի։ Երկրորդ ընթերցումով ուզում եմ ավարտեմ։ Եկեղեցին կարդում էր երկրորդ Տիմոթեոս 3:1-12, իրար այդ կարդանք շատ սիրուն համարներ են։ Այս էլ իմացիր, որ վերջին օրերում չար ժամանակներ պիտի գան, որովհետև մարդիկ պիտի լինեն ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, առանց բնական զգացումի, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարուն, թշնամի, մատնիչ, հանդուգն, գորոզ, ավելի հաճույքների սիրող, քան աստվածասեր։ Աստվածպաշտության կերպարանքը ունեն, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիներից հետ քաշվիր։ Որովհետև սրանցից ոմանք տնիստուն են մտնում, գերի անում մեղքով բեռնավորված տկարամիտ կանանց, զանազան ցանկություններով տարված։ Միշտ սովորում են, բայց ճշմարտության գիտությանը երբեք չեն կարողանում հասնել։ Ինչպես Հանեսն ու Համրեսը դիմադրեցին Մովսեսին, այնպես էլ սրանք դիմադրում են ճշմարտությանը, ապականված մտքով մարդիկ հավատի վերաբերյալ անարժեք։ Բայց չեն կարող ավելի առաջ գնալ, որտեղ սրանց անմտությունը բոլորին հայտնի պիտի դառնա, ինչպես նրանցը եղավ։ Բայց դու լրիվ տեղյակ ես իմ վարդապետությանը, վարմունքին, նպատակին, հավատին, համբերատարությանը, սիրուս համբերությանը, հալածանքներիս, չարչարանքներիս, որոնք ինձ պատահեցին Անտիոքում, Իկոնիոյում, Լյուստրայում, թե ինչպես հալածանքների տոկացի, բայց Տերից փրկեց այդ բոլորից։ Այո, ովքեր ուզում են աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսի մեջ, հալածանք պիտի կրեն։ Հետաքրքիր հանգուցալուծումը, որ հեչ կարծես թե կապ չունի ծոմ պահելու մասին, բայց եկեղեցին ասում է, սա շատ կարևոր է, որ դուք լսեք, թե ինչ անելու հետո։ Ուրեմն այս մեղքերը, որ թվարկում է, բավականին խիստ մեղքեր են, ծանր մեղքեր են, դժբախտաբար սրանք քրիստոնյաների մեջ պատահող մեղքեր են։ Վերջին օրերում այս եկեղեցին դռները բացելու է, լայն բացելու է մեղքի հանդեպ և հանդուրժող է դառնալու մեղքին։ Եվ սրա համար մեղա Աստծոն։ Մարդիկ պիտի լինեն ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ։ Այս ծնողներին հնազանդության մասին մի հատ բան պատմեմ ձեզ։ Ուրեմն ամեն երեխա մտածում է, որ ինքը
ավելի խելոք է, քան իր մաման ու պապան, որովհետև ինքը վիդեոյով կարող է միացնի ալիքները, իր մաման պապան չեն կարող, կամ դժվար են միացնում, այտես չի։ Սի հպարտության դրսևորումը։ Դու ոնց կարաս հորից մորիցդ լավն ալնես, իրաս ծնունդն ես։ Իս բանը պետք է մեզ բերեր խոնարհության, բայց այսի վերջի օրերին շատ ուրեմն լարված առնելու։ Անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարուն թշնամի, մատնիչ, հանդուգն, գոռոզ, ավելի հաճույքներ սիրող, քան աստվածասեր։ Աստված ամենավտանգավորը նաև 5-րդ կետն է։ Աստված պաշտության կերպարանքը ունեն, բայց դրանում եղող զորությունը ուրացել են։ Այդպիսիներից հետ քաշվի։ Աստված մեզ չի ասում մի գնա մեղավորների կողքը, մի կանգնի։ Աստված ասում է գնացեք աշխարհ, ավետարանը քարոզեք, բայց քրիստոնյաները, որ այս բաներն անում են, մենք շատ զգուշությամբ պիտի սրանցից ուրեմն հեռանանք։ Ուրեմն, եթե մարդը դժվար հարցեր ունի, եւ այս դժվար հարցերի մեջ բարդություններ ունի, եւ ուզում է այդ բարդություններից ազատվի կամ Աստծո կամքը իմանա, դժվարություններ է ունենում, անպայման պետք է որոշակի տեսակի, որ պատմեցինք ծոմ պահի։ Եվ այս ծոմ պահելը շատ էական պիտի լինի մեր կյանքի մեջ։ Ինչ է էությունը։ Տեսեք ինչ է։ Մի քանի բաներ կա, որ բարդանելու մեր կյանքի մեջ։ Սա Քրիստոսի վարդապետության մեջ մնալն է։ Մենք փառք Աստծո, մենք ինքնուրույն դավանանք վարդապետություն չունենք, մենք որդեգրել ենք Մայր եկեղեցու տարիներով, հարյուրամյակներով հղկված, դասավորված դավանանքն ու վարդապետությունը։ Ովքեր որ շեղվում, դուք շատերին ճանաչում եք, մենք ասում ենք, մենք ձեզ հարգում ենք, ձեր սֆաթը չենք ուզում էլ ստեղ տենանք։ Այս եկեղեցին ունի իր դավանանքը, իր վարդապետությունը, որը մենք որդեգրել ենք։ Ուրեմն շատ կարևոր է, որ ծուրտիկ մուրտիկ բանենք, ճիշտ վարմունք ունենանք, մեր դիտավորությունը ուղիղ լինի։ Այդ տեսեք, շատ կարևոր հարցը, մարդը կարա սխալներ անի, բայց հարցը սա է, քո դիտավորությունը ի՞նչ է։ Օրինակ, երբեմն հայերի Հայաստանում տղամարդիկ շատ, ես ասեմ, շատ թույլ ու տկար ենք, ախմախ-ախմախ բաներ կարանք խոսանք, հետո զղջանք, բայց կարևորը սրանց է, որ դիտավորությունը ուղիղ լինի, հաջորդը համբերատար լինենք, սիրով և կարեկցանքով ապրենք, հալածանքների մեջ հավատանք։ Ամենակարևորը 11-րդ գլուխն է։ Ամեն դժվարություններից, ամեն հալածանքներից Տերը մեզ կազատի փառք Տիրոջը։ Շատ կարևոր է մեր մտքի մեջ ինչ կա։ Հնարավոր է, որ վաղը մեծ հալածանք լինի, հնարավոր է։ Ես հալածանքի ժամին չպետք է մտածեմ հալածանքների մասին։ Ասի քրիստոնեական օրենքը, մենք նախորդ պետք է մտածենք այս բաներից։ Տեսեք, Պողոսն ասում է, «Եսիցես դու գիտեք, չի ասում, ես ուր գնացի, ինձ հալածեցին»։ Հիշում եք այդ կղզի, մի հատ կղզի գնաց, «Վայ», ասեցին, «Եսի Աստված է իջել այ երկնքից»։ «Օհո», ասեց, «Ստեղ էլ ալ մեծ հալածանք կլինելու»։ Մի քիչ հետո Դևի անուն կպցրեցին իրան, որ չար մարդը, հանցագործը։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք շատ զգուշ պետք է ապրենք, եւ այս առաջավորած պահքից առաջ ես ուզում եմ հստակ իմանանք, մեր նախնիներից ամեն մեկը մեկ կամ մի քանի մեղք է գործել, որ մնացածը չեն գործել։ Կարա լինի այս Հանեսի Համրեսի պատմությունով ավարտեմ։ Ուրեմն, երբ որ այս Մովսեսը հրաշքներ էր անում, Փարավոնը ասենց ձեռնանում էր, երկու հոգի գալիս էին, մեկի անունը Հանես էր, մեկի Համրես, սրանք ֆոկուսներ էին անում, հրաշքներ։
Amen. Ոտքի կանգնենք։